Մեր ժողովրդի համար ընտանիքը առանձնահատուկ արժեք է։ Այսօր, երբ արժեհամակարգերի վերագնահատման ակտիվ պրոցեսներ են ընթանում, առավել է կարևորվում ընտանիքի նշանակությունը։ Եվ յուրաքանչյուր ընտանիքի արժեքների ու ավանդույթների պահպանման հարցում անուրանալի է մեր մայրերի, կանանց, քույրերի ու դուստրերի դերակատարումը։ Մեր պատմության բոլոր էջերը վկայում են, թե ինչ անգնահատելի դեր է ունեցել հայ կինը, սկսած օջախն ամուր պահելուց մինչև մարտի դաշտում հայ զինվորի հետ պայքարելը։ Այսօր էլ դուք հաղթահարում եք մեր օրյա դժվարությունները։ Այսօր էլ դուք ձեր զավակների, ձեր ամուսինների ու եղբայրների կողքին եք, նաև ձեր օրհնանքներով ու դաստիարակության շնորհիվ են ամուր սահման պահող մեր տղաները։ Իսկ դաստիարակության ու կրթության ակունքը ընտանիքն է, ապա և նախակրթարաններն ու դպրոցը։ Ուստի առանձնահատուկ ուզում եմ շեշտել բոլոր այն դաստիարակներին և ուսուցչուհիներին, ովքեր իրենց ուսերին են կրում կրթության ու դաստիարակության բարդ պատասխանատվությունը։ Իմ մայրն էլ մանկավարժ էր, և ես հիանալի գիտեմ, ինչ է նշանակում մանկավարժի նվիրումը, հոգացությունն ու դժվարությունները, առավել ևս մեր օրերում, քանի որ բոլորս էլ գիտենք, որ ուսուցչի վարձատրությունը դեռ շատ հեռու է արժանապատիվ համարվելուց։ Եվ ընդհանրապես, հարգանքի ու գնահատանքի է արժանի յուրաքանչյուր մասնագիտության ու զբաղմունքի տերքին։ Դուք հանուն ձեր ընտանիքի կարող եք խորհրդանշական վճարով մաքրություն անել որևէ կազմակերպությունում։ Կարող եք շոգին ու ցրտին կանգնել վճարասեղանի ետևում, նվիրումով պայքարել ամեն մի հիվանդի առողջանալու համար։ Ուրախությամբ պիտի նշեմ, որ նաև քաղաքականության ու պետական կառավարման մեջ է մեծացել կանանց ներգրավումը։ Առանձնահատուկ ուզում եմ նշել նաև այն կանանց, ովքեր օբյեկտիվ պատճառներով չեն աշխատում և զբաղված են իրենց ընտանեկան հոգսերով, ինչը պակաս ծանր չէ, քան ցանկացած աշխատանք։ Ինչ վերաբերվում է մեր ուսանողուհիներին, ապա դուք ևս նվազ պատասխանատվություն չունեք։ Ձեր առաքելությունն է առավելագույնս լավ կրթություն ստանալ, որ արդեն վաղը կարողանաք լինել ձեր մայրերի ու տատիկների արժանի փոխարինողը, թե ձեր մասնագիտության մեջ, թե ընտանիքում։ Հարգելի մայրեր, քույրեր, կանայք ու աղջիկներ, շնորհավորում եմ բոլորիդ մարտի 8-ի արթիվ։ Մաղթում եմ, որ միշտ առողջ լինեք, ձեզանից անպակաս լինի կանացի երջանկությունը։ Մաղթում եմ նաև, որ մշտապես գնահատված լինեք, խաղաղություն ու համերաշխություն բոլորիդ ընտանիքներին։ Կարեն Սարգսի Կարապետյան։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։